Ég væri spesur sjadrútsján. Sjadkari vort er ekki atvútsján engnir gæðstum dzeru sjadrútsjána. Turkiai nahaga Erdogana patashanele varchapet Nikol Pashinyanin. Yerek amboghch turkakan leratvakan dasht voghovats er dranov. Hishetsnenk vor Nikol Pashinyana haytararel er vor Turkiai koghmits testum e drakan mitum haraberutyunneri karkhavorman շուրջ Էրդողանն էլ հայտարարել է, որ պետք է մոռանալ անցյալում տեղի ունեցածը եւ բնականոն կյանքը դասավորել տարածաշրջանում երկրների միմյանց փոխադարձ հարգանքի շնորհիվ եւ բնականաբար նշել է, որ միմյանց տարածքային ամբողջականության հարգանքի շնորհիվ։ Ինչա ուզում ասի Էրդողանը եւ իրականում ինչա կատարվում հենց հիմա կիմանաք։ Նիկոլ Փաշինյանը ըստ էության Էրդողանից խոսքեր սպասում, տեսնենք Թուրքիայի հետ հարաբերությունները ինչպես են կարգավորելու կամ կարգավորելու ենք, թե չենք կարգավորելու։ Էրդողանն էլ պատասխանեց, որ ասեց, ուզում եք կարգավորել, ճանաչեք Ադրբեջանի եւ Թուրքիայի տարածքային ամբողջականությունը։ Ադրբեջանն էլ նույնը ասում, ասում է, ճանաչեք տարածքային ամբողջականությունը, վերջ չտանք պատերազմին, խաղաղ ապրենք, բայց սրանք թուրքեր են, սրանք իրենց խոսքի տերը չեն լինելու, եւ հետո մեզանից գնում է մեծ բան։ Մենք, եթե ճանաչենք Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, ամբողջ Լեռնային Ղարաբաղը նվիրում ենք Ադրբեջանին։ Արդյոք սա ճիշտ է։ Չնայած նրան, որ կա երկրորդ տարբերակ Ադրբեջանի համար, որ միևնույն է, Հայաստանը ճանաչի թե չճանաչի Լեռնային Ղարաբաղը որպես Ադրբեջանի կազմ, ամբողջ աշխարհը արդեն իսկ դա ճանաչել է։ Ողջ աշխարհը գիտի, որ Լեռնային Ղարաբաղը դա ադրբեջանական տարածք է։ GPS-ի քարտեզներում դա այդպես է։ Բոլոր տեղերում այդպես են հայերին ասում, ասում են՝ դուք իրավունք չունեք այս տարածքներին կպնեք, բայց մենք էլ ասում ենք, լավ, մենք իրավունք չունենք այդ տարածքներին կպնենք, բա Լեռնային Ղարաբաղի բնակչությունը, հայ հասարակությունը ինչ է անելու։ Այդտեղ կա ժողովուրդ, ով որ ծնվել է այդտեղ, ում նախնիները ծնվել են այդտեղ եւ ցանկանում են ապրել իրենց հողի վրա։ Չի կարող լինել որևէ երկիր, ով որ կստիպի Ղարաբաղցուն լքել իր տունը։ Մենք չենք ասում Լեռնային Ղարաբաղը վերեք կպցրեք Հայաստանին, դառնա մի ամբողջ պետություն։ Սա արդեն անցել է։ Մեր հայկական հողերը արդեն իսկ անցել են թշնամուն եւ վերադարձի մասին հույս էլ չունենք, որովհետեւ մենք հզոր պետություն չենք։ Ուժերի մոտ միշտ էլ թույլն է մեղավոր, հասկացողությամբ ամբողջ աշխարհը շարժվում է առաջ եւ ստիպում են Հայաստանին ճանաչել Ադրբեջանի ամբողջականությունը։ Լեռնային Ղարաբաղն էլ մեջը։ Հիմա երկրի ռեկոբերացիան համար մեծ խնդիր է։ Միևնույնն է, ճանաչեն թե չճանաչեն, աշխարհի մոտ բան չի փոխվելու, աշխարհը արդեն իսկ ճանաչել է, բայց Հայաստանի համար կարա փոխվի երկու բան, կամ կվատանա իրավիճակը ավելի, կամ կմտնենք մի անորոշ փուլ։ Երկու տարբերակն էլ շատ վատ է, կամ ճանաչում ես, կամ չես ճանաչում։ Չես ճանաչում, շարունակվում է այս իրավիճակը ավելի վատ ձևերով, ճանաչում ես, ստացվում է մի բան, որ Լեռնային Ղարաբաղի համար բոլոր պատերազմները, բոլոր զոհերը եղել են անիմաստ։ Եվ ըստ էության անիմաստ պայքարեր մղվում Լեռնային Ղարաբաղի համար, եթե չկար դիվանագիտություն։ Տարածքները վերցրել են, գravel են, ազատագրել են հողերը եւ մատը մատին չեն տվել, որ այդ հողերը ճանաչվի որպես Լեռնային Ղարաբաղի բնակչության ժողովրդի տարածքներ եւ այդպիսի կարգավիճակ տար ամբողջ աշխարհը Լեռնային Ղարաբաղին, որ դա չլիներ Ադրբեջանի կազմ։ Նույն այդ Լևոն Տեր-Պետրոսյանը, որը եղել է այդ ժամանակ նախագահ, պետք է Ադրբեջանին հաղթանակից հետո ցույց տար մի փաստաթուղթ, որով Ադրբեջանը կճանաչեր Լեռնային Ղարաբաղի կարգավիճակը։ Այսօր էլ այսպիսի խնդիրների առջև չենք կանգնի։ Նույնը Ալիևն է անում այսօր, եւ շատ խելացի արվում է։ Իր ազգի համար այսօր Ալիևը հերոսություն է անում։ Քանի դեռ Հայաստանը պարտված վիճակում է, ինչ փաստաթուղթ ցանկանանք, դնելու ենք արչեպ, ասենք, ստորագրեք։ Ամբողջ ճշմարտությունը կայանում է նրանում, որ Հայաստանը պետք է այլևս չմտածի նախկինի մասին։ Առաջ գնալու համար ռեալ բոլոր տարբերակները պետք է իրականություն դառնան։ Եվ այսպես ուշադրություն շատ կարևոր տեղեկատվություն ենք ներկայացնում ձեր ուշադրությանը հենց հիմա, սա շատ կարևոր է, որ ամբողջ հայ ժողովուրդը իմանա։ Եվ այսպես, ազգային ժողովում հայտնված Սերժ Սարգսյանի թիմի անդամը, պատիվ ունեմ Դաշինքի падգամավորի մասին է խոսքը, ով որ վերջին շրջանում Նիկոլ Փաշինյանին վիրավորում էր, քննադատում էր եւ անցնում էր բոլոր լկտիության չափու սահմանը։ Հասկացանք, քննադատում եք, ընդդիմություն եք, պետքա քննադատեք, բայց վիրավորանք
քաղաքների անցնելով արդեն իսկ պատրում եք ձեր կեղտոտ դիմակները։ Եվ այսպես պարզվեց, թե ինչու է այս կինը կատաղած, որովհետև պարզվեց հետևյալը. Նրա հայրը համայնքներից մեկի ղեկավարն է, ով որ ձերբակալվել է քրեական գործով, ով որ մեղադրվում է համայնքի սեփականությունը կոպեկներով իր հարազատներին վաճառելու մեջ, իսկ իր հարազատները կոպեկներով պետությունից գնել են համայնքի հողերը և 100 անգամ ավելի բարձր գներով դրանք վաճառել են երկրորդական մարդկանց։ Երկար տարիներ շարունակ այս սխեման գործել է ամբողջ համայնքներում, եւ թող որևէ մեկը հանկարծ չասի, թե իրեն ծորոք նման բան չի եղել։ Մինչև հիմա այս ամեն ինչը գործում է, մինչև հիմա մեր տարածքները մեզանից սկլում են եւ հետո մեր վրա թանկով վաճառում են սրիկայաբար։ Այս սխեմաների մեջ ծնվածները, ապրածները, այս սխեմաներով օրվա ապրուստ ստեղծածները այսօր կանգնել խոսում են, որ իրանք ընդդիմություն են։ Պատիվ ունեմ Դաշինքը, եթե ղեկավարում Արթուր Վանեցյանը, նմանատիպ թալանչիների զավակներով կամ այդ թալանչիներով համալրված այս խմբակցությունը երկրի որևէ շահ չի կարող ներկայացնել ազգային ժողովում, ի՞նչ շահ պետք է ներկայացնեք դուք, եթե դուք կոնկրետ երկրի շահ քանդողներ եք, դուք սեփական շահ կարող եք ներկայացնել։ Սերժ Սարգսյանը ապել նայում է իր թիմին ֆինանսական առումով, պատկերացրեք ինչքան ֆինանսական մեծ հնարավորությունների է տիրապետում Սերժը, որ կարողացա Վանեցյանին սարքել դավաճան և հետո այդ դավաճանին սարքել իր Դաշինքի ղեկավար։ Կամ այդ սկզբից էլ Վանեցյանը եղել է Նիկոլ Փաշինյանի մոտ որպես Սերժի կողմից դրված լրտես, ով որ պատահաբար դարձավ երկրորդ դեմքը Նիկոլից հետո, ձերբակալություններ արեց Ռոբերտ Քոչարյանի դեմ, դուրս եկավ Սերժ Սարգսյանի և նրա եղբայրների դեմ, դուրս եկավ դարձավ հայտնի դեմք, հետո երբ եղավ ձայնագրությունները, Վանեցյանի և Փաշինյանի հարաբերությունները լարվեցին, իդեպ ձայնագրությունների մասով որևէ բան չբացահայտվեց։ Սա երկիրա թե մանկապարտեզա, պետական կոնկրետ հանցագործություններ են իրականացնում, ոչ մի բան չի բացահայտվում։ Գաղտնալսումների որևէ դեպք չունեցավ կոնկրետ պատասխան։ Երկրից թալանացի վերադարձ մասսայաբար տեղի չունեցավ, 1-2 հոգի 1-2 բան տվեցին, դա ոչ մի բան կարելի է չհաշվել։ Golden Palace հյուրանոցը տվել են պետությանը, միջև հիմա չեն կարողանում վաճառեն, որ այդ փողը գցեն պետական բյուջե։ Ինչու չեն կարողանում վաճառել? Եթե չեն կարողանում վաճառել, թող սարքեն պետական կառույց, ծառայեցնեն հանրության համար, սարքեն առողջարան պետության հաշվին, ծանր հիվանդություններ ունեցող մարդկանց ուղարկեն այնտեղ բուժվելու։ Իհարկե դա ժողովրդի շահերից է բխում, որևէ կառավարություն դա չի կարող իրականացնել։